Այս պայդրությամբ մենք ունենք երկու հարցաքննված ռազմագերիներ ադրբեջանական կողմի, որոնք պահվում են բոլոր միջազգային մարդասիրական իրավունքի նորմերի պահպանմամբ, բժշկական օգնության ամենաբարձր մակարդակով ստանում են համապատասխան բժշկական օգնություն, երեք անգամյա սնունդ և մնացած բոլոր պահանջները ապահովված են։ Նույնիսկ հարցաքննության ընթացքում նշեց, որ իրեն Ադրբեջանի Հանրապետությունում դժվար թե նման կերպ ավելի լավ վերաբերմունքի արժանանային, և ունենք այս պահի դրությամբ 17 հայ զինծառայողներ, ովքեր գտնվում են Ադրբեջանի արդեն հաստատված տվյալներով, 17 և 2-ի մասով տվյալները ճշտվում են, որոնք Ադրբեջանում են գտնվում, տվյալները ճշտված են, մենք աշխատում ենք մարդու իրավունքների Եվրոպական դատարանում հայաստանյան ներկայացուցչության և պաշտպանության նախարարության ռազմագերիների միջգերատեսչական հանձնաժողովի հետ, և տվյալ անձանց նկատմամբ հրատապ միջոցներ կիրառելու, այսինքն հայ զինծառայողների նկատմամբ հրատապ միջոցներ կիրառելու, որը վերաբերում է բժշկական օգնությանը, չխոշտանգելուն և այլն, արդեն իսկ և միեդում հայաստանյան ներկայացուցչության և առանձին իրավապաշտպանների կողմից ներկայացվել են դիմումներ, որոնց մի մասը բավարարվել են և մնացածը գտնվում են ընթացքի մեջ քննարկման փուլում։